Այսօր փորձարկում ենք վկուսնյաշկաներ Կանարյան կղզիներից։ Առաջինը եկեք սկսենք խամոնի համով չիպսից։ Հոտը բեկոնի է, մեջն էլ մինի խլեբցիներ են։ Ուշադրություն, առաջին կծը։ Ո՞ր համով է։ Չիպսինկան շատ հանգիստ կարող են գնահատել 10-ից 10։ Հաջորդը կփորձենք եգիպտացորենները։ Ըստ հավաստի աղբյուրների սա ժարի տարած եգիպտացորեն է, ինչ որ պրիպրավաներով։ Պրոբուեմ։ Սովորական ադիբուդիի համ ա գալիս, բայց ավելի հետաքրքիր համեմունքներով։ Սա գնահատում եմ 10-ից լիմոն, շատ լավն էր։ Հաջորդը նուշից պատրաստված նուշի տեսքով քաղցրավենիքն է։ Ներսից ունի էս տեսքը, իտակ պրոբուեմ։ Վերջներեսի։ Վրան բարակ շերտով վաֆլի ա, ոնց որ մեջը աղացած նուշ լինի։ Շատ համով ա։ 10-ից 2 լիմոն, դաժե սա կարելի է գնահատել։ Վերջն էր սա։ Քանի որ վկուսնյաշկաները շատ են, իսկ ժամանակը քիչ, եկեք գնանք մաս երկուսում մնացածն էլ փորձենք։ Տեղ մնաց տակիսը, իրանց ավանդական վաֆլին, բանանի համով չիպսերն ու հետաքրքիր քաղցրավենիքը։ Դրա համար ուղղակի հետևեք ինձ, որ չկորցնեք։ Շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք։